Ba duce Sushanum? Hai asta ne gândim, tu... Tu ce spate gheleați, nu? Ies nici cam ierceanică. Ամբողջ գիտակից կյանքը սապրել եմ Հունաստանում։ Այս փողոցներն ու տները այնքան ծանոթ են, որ անգամ եթե հարևաններից մեկը վարակույրը փոխի, ես կնկատեմ առավոտյան։ Ես իմ երեխուն Հայաստանից բերել եմ առանց իր կարծիքը հարցնել։ Ու հիմա ինքը հետ է գնում առանց հաշվի առնելու իմ կարծիքը։ Ո՞ր էր։ Իսկ ես ենքան համարձակություն չունեմ, որ ակապին ճշմարտությունը ասեմ։ Ինչ ասում եմ! Որովհետև այդ ճշմարտությունը կկործանի մեզ։ Բայց պարզվում է կան բաներ, որ մեր որոշումներից ավելի ուժեղ են։ Սեպտեմբերի 26-ից Աշունը գիտի պատմությունները կիսացել Անձրևի Լացի ու պատմում է ինձ, իսկ ես ծնվել եմ երևի ծովից, ու ամբողջ կյանքում վազում եմ կարծես արևը դեպի։ Ես ծնվել եմ, որ էլ ոչ մի աշուն սերը չտանի, իմանումն է սեր, ու քո ագապին։